Համագործակցության հեռանկարները ինչպես մշակութային, այնպես էլ մյուս ոլորտներում։ Գյումրիում երկրորդ անգամ գտնվող Հայաստանում Բուլղարիայի արտակարգ և լիազոր դեսպան Մարիա Պավլովան հանդիպում ունեցավ Գյումրի համայնքի ղեկավար Սամվել Բալասանյանի հետ։ Դեսպանը առաջնային է համարում սերտ կապերի հաստատումը մշակութասեր քաղաքների միջև։ Իհարկե համագործակցության եզրերը բավականին շատ են, բայց մենք կարծում ենք, որ մշակույթը դա այն հիմնակարն է, որի հիման վրա մարդիկ կարող են համախմբվել և ճանաչել իրար և հասկանալ, որ ունեն բազմաթիվ այլ նմանություններ և այլ սֆերաներ, որտեղ կարող են համագործակցել, օրինակ ինչու՞ չէ բիզնեսը, էկոնոմիկան և մնացած սֆերաները, որոնք հնարավոր կլինի գտնել փոխմբռնում։ Դեսպանի հաջորդ կանգառը Գյումրու երիտասարդական պալատներ, այստեղ էին նաև մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, առիթը կրկին հայ-բուլղարական համագործակցություններ։ 2019 թվականին մշակույթի եվրոպական մայրաքաղաք ճանաչված Պլովդիվը ցուցադրված էր հայ լուսանկարչի աչքերով։ Լուսանկարների հեղինակ Ռաֆի Յուրեջյանի այցը Բուլղարիա կազմակերպել էր Հայաստանում Բուլղարիայի դեսպանատունը։ Պատմական շատ-շատ հարուստ տեղ է և պաշտպանված է ընդհանրապես քաղաքի մեջ, շատ բաներ թեր ավելի լավ գրան պաշտպանվի, բայց միշտ փորձած են պաշտպանել պատմությունը, իրենց շենքերը, բաները Պլովդիվի մեջ և ընդհանրապես այդ հին մասը մնացած է քաղաքի մեջ և Գյումրիա շատ նույն ձևով կտեսնես հին քաղաքը, ինչպես որ Երևան այլևս չի կա, Գյումրիի մեջ թեր մնացած է այս հին շենքերը։ Հայ-բուլղարական հարաբերությունը սերտացնող այս համագործակցությունը ներկաները համարեցին առաջնային, մշակույթը համարելով կապողողակ մշակութային երկու քաղաքների՝ Գյումրու և Պլովդիվի միջև։ Ունեցած մի գեղեցիկ ցուցահանդես, որի նախաձեռնողը բուլղարական դեսպանատունն էր և ասում է իր գեղեցիկ նկարները ներկայացրեց մեր հայրենակիցի Ռաֆիի կողմից։ Մենք շարունակական և մի փորձի փոխանակում ավելի ակտիվ մասնակցություն երիտասարդության կողմից, նաև նմանատիպ միջոցառումներ կազմակերպվեն Բուլղարիայում և ընդերներ հայկական համայնքը հնարավորություն ունենա ցուցադրելու բուլղարացիներին, եվրոպացիներին, թե ինչպիսի հարուստ մշակութային պատմություն ունի Հայաստանը, մեր Գյումրին։ Պլովդիվ քաղաքի մասին պատմող հայ երիտասարդ նկարչի ձեռան պարված լուսանկարներն առաջիկա օրերին ևս կշարունակվեն ցուցադրվել Գյումրու երիտասարդական պալատում։ Տիգրան Ուհի Կուրղինյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։